Սևադա Ղազարյան, Փաստերի գունարթակ, պարոն վարչապետ, ես ուզում էի ձեզ հարցնել հակակոռուպցիոն դատարանի նորանշակ նախագահի մասին, չգիտեմ դերակ թե չէ, բայց նորանշակ նախագահը վերջերս անցնում էր քրեական գործով ու ընդունել փաստացի իր մեղքը, հա, քանի որ պետությանը վերականգնել էր 5-8 միլիոն դրամի վնաս, կցանկանայի ձեր առարկայական մեկնաբանությունը, բնականաբար ես գիտեմ, որ դուք չեք նշանակում իրեն, ձեր մեկնաբանությունը արդյոք սա տեղավորում է ձեր պատկերացած դատա իրավական բարեփոխումների շրջանակներում ու արդյոք կարող է այս մարդը, որ անցել է հա կոռուպցիոն գործով ըստ էության, լինել հակակոռուպցիոն դատարանի ղեկավար ու նախորդ ասուլիսի ընթացքում մենք ձեզ հարց էինք հնչեցրել լրագրողների բռնությունների դեպքերը վերաբերյալ, որ ոչ փշկնության են ենթարկվում, մեղավորն այդպես էլ չեն պատժվում, դուք ու կբերել ենք կոնկրետ օրինակներ, հա, դեպքերի, դուք ասել եք, որ տեղյակ չեք ու կհետաքրքրվեք, խնդրում պատասխանեք, հետաքրքրվեցիք ու ինչու միջև հիմա այդ մարդիկ անպատիժ մնացել են անպատիժ շնորհակալություն։ Ես ձեր ասած դեպքի մասին կարդացել եմ մամուլում։ Որ դեպքի մասին եք։ Դատարանի, ոչ թե դեպքի, այլ որ այդպիսի քննարկում կա, և ես գիտեմ, որ գործը հետո հետաքրքրվել եմ, իմացել եմ, որ գործը կարճվել է, արդարացման կանգնվել է դրա համար, արդարացման հիմքով կարճվել է գործը, այսինքն ես շատ մանրամասն չգիտեմ, և երկրորդը, ինչպես ճիշտ նկատեցիք, դա ի վերջո դատական համակարգից պետք է այդ մարդիկ նշանակվեն, պրոբլեմը գիտեք ինչի մեջ է, որ մենք պետք է դատական համակարգը մի գործողությամբ դարձնել այնպիսին, ինչպիսին մենք ուզում ենք, չենք կարող։ Կառավարությունը ինչ կարող է անել։ Կառավարությունը, օրինակ, բարձրացնում է դատավորների աշխատավարձերը, փորձում է սոցիալական երաշխիքների համակարգ ստեղծել։ Մյուս կողմից այդ բոլոր ահազանգերը պետք է նայել, և ենթադրում եմ, նաև բարձրագույն դատական խորհուրդն է այդ ինֆորմացիան տեսնում, և եթե այդ ինֆորմացիան պիտի մղի ինչ-որ գործողության, կմղի ինչ-որ գործողության։ Եթե չմղի, չմղի գործողության, չպետի մղի գործողության, ուրեմն չպետի մղի գործողության։ Որովհետև ես ենթադրում եմ, որ այդպես որ նայենք, կարող են շատ դատավորներ լինել, որոնց հետ կապված վարույթներ են եղել, բայց հիմա մենք դեյուրե կարճումը համարում ենք գործոն, թե չենք համարում։ Եվ դա հարց է, որի պատասխանը նաև ես երևի պիտի տամ, բայց եթե տենցավորեն պետք է օրենսդրական կարգավորումներ անենք։ Բայց մենք հիմա մյուս կողմից էլ տեսնում ենք, այն ժամանակ ասում էին, որ դատական համակարգում բան չի փոխվում, հիմա էլ մենք տեսնում ենք, որ դատական համակարգում բան փոխվում է, այդ փոփոխությունները ֆիքսված չեն, մենք կատարելության չենք հասնում, բայց մենք գնում ենք այդ ճանապարհով, որովհետև նաև պետք է մենք չշեղվենք մեր նպատակից, մեր նպատակը ի վերջո անկախ դատական համակարգ ունենալն է։ Եթե մարդը կարող է, տեսեք, մարդը դատավոր է, չէ՞ եղել։ Եթե կարող է դատավոր է եղել, այդ հարցը չի ծակել, ուրեմն կարող է դատարանի նախագահ լինել։ Եթե չի կարող դատարանի նախագահ լինել, ուրեմն չի կարող նաև դատավոր լինել, բայց եթե դատավոր է, ուրեմն կարող է նաև դատարանի նախագահ լինել։ Ես մնացածին պատրաստ չեմ ես պատասխանել, որովհետև դա իմ լիազորությունների ոլորտը չի, չնայած մեծ հասով էլի դրա քաղաքական պատասխանատվությունն եմ ես կրում, էդ էլ կա։ Բայց ես գիտեմ մեր նպատակադրումները, և ես հավատում եմ, որ մենք գնում ենք մեր նպատակադրումների հետևից։ Իսկ լրագրողների հետ կապված գործերով ես հետաքրքրվել եմ, և նաև խնդրել եմ, որ ինտենսիվ լինեն այդ գործերը, և այնտեղ, որտեղ արդյունքների հասնելու հնարավորություն կա, հասնեն այդ արդյունքներին։ Իսկ մենք ի վերջո կիմանանք, ինչու այդ մարդիկ մինչև հիմա չէին պատժվում։ Իսկ ովքեր են այդ մարդիկ։ Օրինակ մեկը ՊՊՑ-ը, որը բռնության ենթարկել օպերատորներից մեկին, պատգամավորներից մեկը խլել էր լրագրողներից մեկի հեռախոսը։ Լրագրողի հեռախոսը խլելու համար ի՞նչ քաղաքական պատասխանատվություն։ Ես տեսեք, ես քննիչ չեմ, ես դատախազ չեմ, ես դատավոր չեմ, և իրավական գնահատականները պետք է տրվեն իրավապահ մարմինների կողմից։ Ի՞նչ եք ես ուզում անեմ։ Դուք ուղղակի ասել եք, տեղյակ չեք հետաքրքրվեք, դրա համար խնդրեցինք, որ հետաքրքրվեք։ Հետաքրքրվել եմ և խնդրել եմ, որ պատշաճ, բայց ինձ հավաստիացրել են նաև, որ իմ խնդրանքի հետ Հայաստանի Հանրապետությունում
առավել եւս գործերի ընթացքը առանձնապես կապ չունի։ Իհարկե իմ խնդրանքը որոշակի ազդեցություն կարող է ունենալ, բայց սա չպետք է նշանակի, որ խնդրանքով կամ հանձնարարությամբ պետք է գործերը գնան առաջ։ Շնորհակալություն։